Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Մի ռոպե սպասի։ Երեխեք, այս մեր Ամանորյան նվերներն է, կարող եք ընտրել։ Սոնատի վերցնել։ Արա։ Մաշ։ Հա։ Ինչ է։ Զարա։ Հա։ Բայց ինչի՞ ամենամեծ տուփը դու վերցրեցիր։ Երեխեք ջան, տուփերի վրա անունս չկար գրած։ Այս ձեռիս տակ ընկավ, մի ամիտ վերցրեցի։ Զարա, ես մի գուցե տրամաբանությամբ շարժվես, ու այդ մեծ նվերը տաս Մաշային։ Այ շինական գիրլանդա, այս նոր տարով էլ ես դու իմ կյանքը ուտում։ Չէ, Մաշա, ես ուղղակի ուզում եմ, որ բոլոր նվերները համապատասխան ձևը վարժվեն, էլի։ Նայի, տես Լիլին ինչ ճիշտ է ընտրել իր նվերը, ճիշտ։ Ավելի Տոմա, ինչ կապ ունի նվերի չափսը։ Եկեք բացենք, տեսնենք, որ նվերը ում է նախատեսված։ Լիլի, բացի։ Ոնց, ստեղ։ Լիլի, տուփը բացի։ Ահա։ Նայ, դայ։ Ինչ չէ։ Տեսնում ես, Տոմ ջան, Լիլի սխալմապ քո նվերն ա վերցրել։ Սոնակը, բացատրես նա ասոսը իմ ինչին ա պետք։ Ոնց թե։ Դե ուրեմն իմ նվերը դու որքանը տամ։ Խնդրեմ։ Բար, երեխեք, ես ինչո։ Ուզ երեմի տոնածարի կիրլյան դա նայեք ինչ կարծիր ատալիս։ Իմ աստուն ջան, դա էլեկտրաշոկերա, դրանով մարդկանց հոսանքը հարում են։ Բայց ինչի համար։ Որ հարցակվեմ վրետ, պաշտպանվես։ Բայ, շո։ Մի ջան, այդ հաստան կնվերնա, որ սիլիկոններդ անառիկ պահես։ Երեխեք, ես ինչ լավ նվեր, ուրեմն սրանից հետո ես պիստոլետը իմ մոտ ասում։ Երեխեք, մի վախեցիք, սա ուղղակի խաղալիք է։ Վայ, երեխեք, դե ես լիմոն կայմոն եմ քիրո խաղալիքա։ Աղջի ջան, դու նաև ես գժվես, դու սնակ ստեղ։ Լիլի, չան ես տենց բաներ, իր։ Անորմալ ա լրի։ Զարա, հա, դու ինչի չես բացում նվերը, դի չես գրկել կանգնել։ Գիտեք չեմ բացի, կբացեմ, հեսա մի ռոպե։ Բայց ինչի ա Մաշայինը։ Դե որ փողոցում քայլելուց սիգնալ տա, տակը մարդ չընկնի։ Այս սարցալ է զվակ։ Ինչ։ Ռուսերեն սասուլկա։ Դու շարունակում ես կրակի վրա յուղ լցնել։ Մաշա ջան, որտեղից ինձ յուղ։ Մի հատ լցնեմ կրակի վրա։ Լավ երեխեք, բեմի վրա սկանդալ մի սարքեք, եկեք բացենք, տեսնենք, որ մեկից ինչ նվեր է, հասե գնանք պատրաստվելու։ Բացեք, բացեք։
Ողոսպեդը։ Երեխեք։ Երեխեք, ոչ համաձայնվեք, որ շատ տարօրինակ նվերներ են։ Ներս չի, որ մեր ակումբի տղաները տարօրինակ չեն։ Մի րոպե, ստեղ մի հատ նվեր էլ կա։ Զարա, Զարա չբացես, այդ էլ թող Լուիզան բացի էլի, ողբոր պես հավեսը չկա։ Մի րոպե, չիմանաք իրան ինչ ասավ։ iPhone XS Max. Բարև iPhone։ Այո, ես գիտեի, որ ակումբի տղաները այս ակումբի ամենատաղանդավոր աղջկան ու դերասանուհուն արժանի նվեր են մատուցելու։ Ոխ, աղջիկներ, ի՞նչ է ստեղ կատարվում։ Հմ, էլի ինչ-որ բան է կատարվել ձեր հավաբնում։ Ինչի՞ է բեմում այս վիճակը։ Ես գնումնեի շուկան է տեղափոխվել ստեղ։ Թե Չարենցի գարաժն էիք հավաքում։ Ոչ, սրանք մեր Ամանորյան նվերներն են, Լուիզա։ Հա, շատ համապատասխան նվերներ եք ստացել Անահիտ։ Իմիջալուց ասեցին, որ իմ նվերն է լաստեղ։ Զարա, չես ուզում նվերս ինձ տաս։ Ոչ, այդ մեծ հարց հադաում նվերնա։ Այդ շատ մեծ հարց հադաում նվերնա։ Հենց հիմա այդ iPhone-ը տվեք ինձ, թե չէ հենց դեմ ես ինձ կտրաքացնեմ։ Ոայ Լիլի ջան, ու՞մ ես վախեցնում։ Դու կկատարես բոլորի վաղեմի երազանքը։ Ընդհանրապես աղջիկներ, ինչ եք իմ նվերի համար դուք կռիվանում։ Պարզ չի, որ ամենացնցող նվերը պիտի հասնի ակումբի ամենաշլացուցիչ կնոջը։ Էս ի՞նչ տոնական ապստամբությունը։ Այս տղերքի նվերները ինչ եք բացել։ Այս մեր նվերները չի, հա։ Չէ, Սոնա ջան, ձեր նվերները գրիմանոցում ձեզ է սպասում։ Իսկ սա տղերքի նվերներն է։ Ջոյստիկը Գրիգինն է, Նասոսը Գորինն է, դրելը տնորինն է, պրոդյուսերինն է, այս վուվուզելը Պոնչինն է։ Ինչի՞ որ գնա ֆուտբոլ։ Չէ, որ քայլելու սիգնալ տա, տակամարդ չեն գնի։ Մի րոպե, դեպքում ես iPhone-ը ո՞ւմն է։ iPhone-ը իմ Նազար ջան դուրս տվել նվերը, որովհետև տղերքը կցվել են ու նոր տարուն ինձ iPhone են նվեր առել։ Իսկ տղերքը գիտեն, որ իրանք կցվել են։ Տոմա ջան, գնացինք պատրաստվելու, ժամանակ չկա, երեխեք, արագացրեք, գնացինք, գնացինք։ Կար։ Էս տարեք ձեր հետ էս։ Տոշ։ Տուփերը ձեր։ Կար ջան։ Հա, մար ջան։ Կարո՞ղ ես երեկոյան գնացինք հետ խմելու։ Հա, Մար ջան, ինչի՞ չէ, եթե միայն սուրճ հաստատ կարելի է։ Այդ լա։ Այսպիսի Ամանորյա տոնական հեքիաթային բարային ներկայացում Սոնա Եսայան դե ստուդիո եւ մեր Women's Club-ի Ձյուն Անուշիկների կատարմամբ ձեր ծափարությունները, շնորհակալություն։ Բարի երեկո, սիրելի հանդիսատես, սիրելի հերոստադիտող։
Ամանորիա Women's Club-ը ողջունում է ձեզ եւ մաղթում է ամենայն բարի գալիքտարում։ Շատ շուտով մենք կդիմավորենք 2019 թվականը, իսկ դա նշանակում է, որ մեր հանդիսատեսը արդեն նստած է համեղ սեղանի շուրջ։ Մեր այսօրվա թողարկումը նման է տոնական հյուրասիրությանը, մենք հանգիստ կարող ենք տանել զուգահեռներ, սովորաբար հյուրասիրության ժամանակ սկզբում օգտվում են աղցաններից, իսկ մեր այսօրվա աղցանները իհարկե կլինեն մեր սթորիզները։ Դիմավորեք Պոնջ, Զիրոյան եւ մի խումբ ախորժալի աղջիկներ։ Բարի երեկո, բերում ես Ստորիզեջը։ Դեկտեմբերի 31-ն է ժողովուրդ, հաշվում ենք պարկերով նոր տարին է կարը, դուդա, այսպես։ Բան չի մնացել, տենանք ինչ կա։ Բան չի մնացել, նախապես ուզում ենք շնորհավորել բոլորիդ այստեղ նստածների եւ հերոստատիտողի Գալիք Ամանորը, ցանկանում ենք ձեզ ամենակարևորը ապրեք խաղաղ երկնքի տակ, բոլորս միասին առողջ լինենք, հարուստ, հաջողակ ու լիքը ուտենք։ Շնորհակալություն եւ մեր առաջին ստորին Ամանորը նախկին պաշտոնյայի տանը։ Ja. Simon Jan? Ja, Harsin Jan. Nur da schnell was, aber dann. Konnel, Konnel Storavor. Es ist Schlafsack und es gesehen. Ja. Was Simon Jan? Simon Jan aber bitte kürzen Sie es, aber ich bitte. Ja, ich schon beim. Kes passt noch zurück gesehen. Hast du nicht Paket gesehen? Ja. Sara setzt ihn. Das mir kes Wort jetzt. Simon Jan Poch Juni, weil es Faimoni. Чем алале? Գնացը ասել եմ Սիսյան. Վիգեն Պապի Բոստանից էս խնձորը, տանձը, բանանը, մանգոն, գուավան քաղել են։ Դրել եմ ստեղ, որ իմ սեղանը լավ միրգ ունենա։ Բայց չարազը։ Այ ցավը տանեմ, էս չարազ փոքրագույնը։ Դու տոլմեն հարցրա, տոլմեն։ Տոլմեն ունես փաստորեն։ Որը չես ասում։ Բա տոլմա առաս տոլմա ոնց կլի Սիմոնյանի սեղանը։ Որտեղ ես քեզ տոլմեն։ Փող չունեմ, բայց ֆայմ ունեմ։ Գնացել էի մամայի եփած նորիշ է։ Հա։ Մտել էի տակը։ Հա։ Միչեվ ընդ աստղերը դի սարկում էի։ Հա։ Սենց գնացին ես մուղամով լագանը վեգալա բերի դրի սեղան։ Մարդես, մարդես, չէ, բայց ֆայմ կա։ Կասկած չունեմ։ Լավ, լավ, ցավը տանեմ։ Սենց սովաշ չնստենք։ Հեսա ասեմ մի հատ բուդը բերի, բուդը։ Ո՞նց։ Արդ բուդը ունես։ Ես քո քյանքին մեր դու բուդ ունես։ Ոչ չունեմ, ցավը տանեմ։ Փող չունեմ, բայց ֆայմ ունեմ։ Սոսիկ, հələ բուդը բեր։ Բերեմ, տակ-տակ բերեմ։ Արա։ Հեսա դիմում եմ։ Ես տարել։ Ապրես, ապրես։ Հաջորդ ստորի Ամանորիա 3-ը Հանրապետության հրապարակում։ Մամա, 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 ոյ, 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 ծմեր պապին, ծմեր պապին, ամես, կանգնի կողքենը կարեմ, մարիս, կանգնի, չկ, ինձ այի, բալես, ժպտա, չկ, սիրունա, շատ, ծմեր պապի միա թորնիկիտ գրկի է, թորնիկիտ, ծմեր պապի գրկի, Մամա, հաջա, հաջա։ Ես ուզում եմ ես գավազանով եմ նկարվեմ։ Գավազանով, պապիկ ջան, գավազանը կտաս թորնիկի դիկա։ Չէ, չէ։ Նա, պապիկ ջան, խնդրեմ, պապիկ գավազանը նկարվեմ։ Չէ, չէ։ Գավազանը նա դկար, մամա նա դկար։ Չէ։ Այ, պապի ջան, դու ո՞ր դե ասես, չի էլի օրս։ Բախե ջան։ Ես շատ հավուկ եմ։ Ես որ գայ եմ գնա այդտեղ, ազգիտ է լլունդը։ Ոսոր հանգիստ եղեք։ Հաջոր ստորին, Ամանորին, շուկայում։ Լավ միսըն, ընդիր միսըն։ Ոյ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ հարժե միսը։ Քուրս, 5000 դրամ կիլոն, վեգալտար։ Խոզը 5000 դրամ։ 5000 դրամ, սենց միշտ չես ճարի։ Լավ, դե կշռեք, հա, այս քանի կարող։ Որս մերրիմ քե 4500 դրամով խոզին միսն տրուկո։ Կներեք պետք չի, հա։ Էս ամեն ինչ 4000 դրամով արի տար։ Ներողություն։ Էս ուրեմն 3.5-ից դե թողուկ դու ընդեղ գետաս միս արիս։ 3000 դրամով արի տար։ Էդ 3։ Ես քե 2.8-ով ընդիր միսա գիտամ։ Հաստատ խոզա, բայ։ 2.7-ից դե քեզ ասում դու այդ մեզ ընդի արի տար։ 2.5-ից խրուստալ խոզան քեզ ա կաշել, անայա։ 2000-ով արի տար։ Ես քանը 1800-ով ես քե գիտամ ընդիր խոզան։ 1700-ով արի տար։ Չէ, մի 1500-ով գիտամ, 1400-ով արի տար։ 1200-ով գիտամ, 1000 դրամով տալիս։ Ինչսեմ 1800-ը 1000-ով գտան։ 900 դրամով տալիս։ 1000-ով գիտամ։ 1000-ով տալիս։ Ես ուզում եմ 1000-ով գիտամ։ 1000-ով 1000-ով տալիս։ Ես 1000-ով գիտամ։ 1000
ամանորից։ Երկու դինամից։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խոզի միսը ինչ արժի։ Քուրս քանի շուտ է փախի ստեղից փախի։ Հաճո ստորի ամանորի գիշերը տանը։ Գնաց։ Դե դի։ Բարձի տակ, երեխու բարձի տակ, մի քիչ փոխտիր առավոտ զարթնի, գնա իր համար ինչ ուզում ա առնի։ 10000 դրամ լավա, չէ՞։ Եա բարև։ 10000 դրամ։ Նոր տարիա ինչ 10000 դրամ։ Լավ, 20000 դրամ եմ վсё։ Չի մտնում ինչ 20000 դրամ, 20000 դրամը դա իր բուֆետի փողն ա 20000 դրամ։ Նոր տարիա, չէ՞։ Լավ, քո խաթեր, երեխու խաթեր 40000 դրամ եմ վсё։ Ինչ 40000 դրամ, 40000 դրամ, ով է երեխին ինչ պիտի առնի։ Հավատում ա ձմեր պապուն, հասկանում ես, զարթնելու ա տեսնի այդ չնչին գումարը։ Վերջ 80000 սուրճ։ Ինչ 80000, դու խաղալիքների խանութներում գները տեսել ես, ընդհանրապես ձեղ չկա։ Քո երեխին ա, չի այդ կա քեզանից ա ծնվել, ինչ ավելի շատ էլի։ Քեզանից շեր ծնվել։ Դե հա ինձանից էլ է ծնվել։ 130000 սուրճ։ Չի ոյ, ինչ 130000։ 130000 ով է երեխին անկճվելու ա։ Ոն, քորա 130000։ 170000 բրցնում ենք։ Սպաս։ Սպաս։ 500 դոլար դրում ես վերջ։ Որը կարպի ռեստորով էլ կարպի։ Պրոստա տակեսա։ Ապրես։ Գնա այն բարձից մոտ, սպասի գալիս եմ։ Մամ ստեղից 200 դոլար տամ քեզ լավա։ Այ տղա շուբաների գները դու տեսել ես ինչ է պատահել։ Եվ մեր վերջին ստորին նոր տարվա օրը Վարսավիրանոց։ Привет, Кянք։ Привет, мама։ Привет, привет։ Кянքս մեծ շուտ մազերս կարքի վեր շուտ արա։ Ոայ, սարք եմ, ցավը տոնեմ, ես ի՞նչ պիկորալ լսի, քիչ սփելու ժամանակ չկա։ Ալո, համրուտ։ Հա, Կյանքս կողքի Վարսավիրանոցում եմ, կողքի։ Հա, հələ մի ռոպե։ Կյանք, որ կլենտես գաստեղ ոչինչ։ Ոայ, խնդրի չկա։ Ահա, որ պիկա էլի։ Արի, Կյանքս, արի կողքի Վարսավիրանոց, հա, հա։ Լսե գժոգ, ես ինչքան կարամ քեզ սպասեմ, ես չի կարող, ցավտամ, եղներս արդի գնամ։ Մարդիկ սպասում են սիրտ, այս ո՞վ է, մի ռոպե։ Հա ջանոլ, դա ջանա, դա։ Ես սալոնում եմ։ Դա, մի ռոպե։ Կներեք, կարա իմ հաճախորդը գա այստեղ։ Ոայ, խնդիր չկա, բրա։ Ջանոլ, ջիգերը արի այստեղ, ես այստեղ եմ։ Այ սիրտ, մենակ էս փողել ինձ գնացել ես, գիտես միջ մեջքս ինչ վիճակում։ Ոայ, թեթակը տակնի վրա եմ արել, այն ցաբրնվել կծկվել, այնտեղ ինչ ես անում այս մասը։ Ոայ, սիրտ, աղայք ուտակումներ ունես, գժու։ Ինչ աղայք ուտակում։ Ոայ, ծովի մեջ եմ, ծովի մեջ, գիտես, չէ, այնց սպիկեր սախ կլիենտներից բաց եմ թողել, առանց պիզիկյուր գնացել են տուն։ Ոայ, կներեք, դուք պիզիկյուր եք անում։ Հա, բայց ոայ, որ խոսեմ իմ պիզիկյուր կյուրնել կանեք լուրը։ Իհարկե, իրար օգնենք, բայց իհարկե։ Ահա, մերսի շատ, ժամանակ էլ չկա, ինչ լավ է։ Ես աղայն կուտակումներ աղջիկս ասում։ Ներքև, մի քիչ ներքև։ Всё, կյանքս մերսի, ես գնացի։ Իա, նստի։ Դու որ գնացիր ես ցեփոշքեն սա խախտվելու ա։ Շնորհակալություն այս տարվա համար, մենք նախապատրաստել ենք այսքանը։ Շատ լավ նոր տարի ենք բոլորիդ մաղթում, պարտքերից զուրկ, ուրախ ամենակարևորը։ Սպասեք մեզ հաջորդ տարում, քանի որ մենք արձակուրդ չենք գնալու, չէ՞։ Արի պաչեմ։ Այո։ Ես նաթ բանն եմ քեզ տալու։ Հիշում ես ես։ Օ, ապաչի։ Ապաչի կրեկերը։ Գրազը որ կրվել էին։ Հա։ Ասացին տամ քեզ։ Գրազը տվել են, ծավ տվեք, տարին իմ համար շատ լավ ֆրտավ։ Անուշը լինի։ Մերսի շատ։ This is can Շարմանցի տոշկից խաբար չկա։ Այդ մյուս տարի այդ հարցով կզբաղվենք, հա։ Եղավ, շնորհակալություն։ Ումս կլաբ։ Ուրախ տարիքով։ Ոնց զիրոյալ եւ մեր Ումս կլաբի տաղանդավոր աղջիկներին շնորհակալություն, ձեր բարձր ծափարությունները խնդրեմ։ Մեր տոնական հյուրասիրությունը շարունակվում է եւ մենք առաջարկում ենք վայելել մեր առաջին տաք ուտեստը։ Այն մի քիչ կծու է, բայց ինչպես ասում են, կծու է, բայց հաճելի է։ Խոսքը ստենդափի մասին է։ Դիմավորեք Գրիգ։ Բարի երեկո Women's Club, բարի երեկո Ամանորիա Women's Club, բարի երեկո, ոնց է տրամադրությունը, Ամանորիայի տրամադրությունը, եկեք հասկանանք։
Շատ լավ, շատ լավ, ընդամենը մի քանի ժամից մենք տեղափոխվում ենք 2019 թվական, իսկ ես շարունակում եմ խոսել կանանց ու տղամարդկանց տարբերությունների մասին, իսկ այդ տարբերությունները ահա որ շատ են, երբ խոսքը վերաբերվում է ամանորին։ Նոր տարուն մենք լրիվ ուրիշ ձև ենք պատրաստում, դուք լրիվ ուրիշ ձև, օրինակ կանայք շատ երկար պատրաստում են նոր տարուն, մի ամիս առաջ իրանք սկսում են պատրաստվել, որ պատրաստվում են, մենք գիտեք ոնց ենք պատրաստվում տղերքս, մենք չենք պատրաստվում, մենք միշտ պատրաստ ենք, մեզ խմելու համար պատրաստվել պետք չի, ընդհանրապես, ու ընդհանրապես, նկատել եք կանանք ինչքան լուրջ են վերաբերվում նոր տարուն, ասենք մի հատ երևույթ կա կանանց մոտ, որ կա մենակ կանանց մոտ ու տղերքի մոտ չկա, ուրեմն կանայք պետք է նոր տարուն միշտ լինեն նոր հագուստով պետք է լինեն, ու այդ հագուստը պետք է լինի այն գույնի, ինչի գույնի, որ այդ գալող տարին է, օրինակ ես գալացող տարին դեղին խոզի տարի է, դեղին խոզի տարի, ու կանայք ցանկանում են հագնել դեղին հագուստ, գիտեք ինչի, որ դեղին խոզը չնեղանա, զգացիք կանացի լոգիկան, դեղին խոզը չնեղանա, խոզը, որ ճաշակ չունի, այ ինքը, որ չնեղանա, այն խոզը, որ սաղ կյանքը առանց շոր ցեխերի մեջ թավալ է գալի, այդ խոզը, որ չնեղանա, այն խոզը, որ սխտորները մցնում են մեջը, դնում են սեղանին, կդրում ուտում են, այդի, որ չնեղանա, ընդհանրապես դեղին խոզը, խոզ, որ գոյություն չունի, ինչ դեղին խոզ, դեղին խոզը չնեղանա, բայց որ ես նոր տարվա ես նեղ ծախսերի մեջ, մարդուդ վզին դրել ես 100,000 դրամանոց շորը առել է, նենց է տեշը չի նեղանա, դեղին խոզը կնեղանա, դուք կանայքը շատ լուրջ եք վերաբերվում նոր տարուն ու միշտ ասում եք, որ նոր տարվա ամենակարևոր գործերը դուք եք անում, դուք եք առևտուրը անում, էփում, թափում, տոնածառը զարդարում, տունը զարդարում, տրալալա, միջալուց ես տրալալան կարակ չասեք, որտեղ անիմաստ է նախադասության մեջ, դուք ասում եք, որ ամեն ինչ դուք եք անում, բայց չկա տենց բան, մենք տղերքսել ենք նոր տարուն շատ կարևոր գործ անում, շատ կարևոր, բավա նոր տարվա գիշերը տան մեջ ես կանգնում, ասում, այ մարդ ինչ էլ է, կարագացեք, հեսա 12-ն է, ով այդ կարևոր գործ անում, ով այդ նոր տարվա ամենայն խառը պայինս ես մտնում նեղ կուխնյա, ասում, այ մարդ ինչ էլ է, կլեկեք թափով սենյակ, եմ որ ում թևն է սենց նոր տարում սենց կուխնյայում կսվում միքսերին, սենց լրիվ կրեմոտվում էդ, այդ լուրջ գործը մենք տղերքս ենք անում, ո դուք չեք անում, ընդհանրապես նկատել եք նոր տարին ինչ ձև է լինում, նոր տարուն երբ որ մենք սեղանի շուրջ ենք բոլորս, նկատել եք, որ ամենաուշը ով է գալիս սեղանի շուրջ, մաման, այն որ սաղ կանգնած են արդեն, ժամը արդեն 12-ին 5 ապակաս, սաղ կանգնած են, մաման չկա, ասում են, մամ ուր ես, ասում է, տոլմի մոտ եմ, տոլմի մոտ ինչ ես անում, մենք են հայտնի հանելուկը գիտենք, որ տոլմեն չեն խառնում, դու տոլմի մոտ ինչ ես նանում, նայում ես չփախնի տոլմեն, այդ բլբլթացող այդ պղպջակներն ես հաշվում, ինչ ես անում, ու մաման գիտեք երբ է գալիս, գալիս է 12-ին 1 պակաս, որ ես ձեռները լվում արագ գալիս է, մի քիչ թաց գալիս է սենց սեղանի մոտ, ու ոնց են մամաները նոր տարուն լինում, են որ սենց մազերը լավ ֆենած, սենց պամադեն կսած, լրիվ կսված, լավ սիրուն վերխով, սիրուն շալվարով ու չստիկներով, միշտ տապշկեքով են, գալիս է, մի հատ կենացը, մո էլի գնում է տոլմի մոտ, ու ժամը 12:01, տան տղամարդը անում է տարվա առաջին հումորը, առաջի շեդևրը, ինչ ասում, ասում է, այ մարդ բերեք մի կտոր ած ուտենք, մի տարի աշենք կերե, այդ գիտեք որ տղամարդն է, այն որ տունը հյուրա գալի, ասում են փախլավակ երեք, ասում են չէ, ասում այ մարդ կեր, ես եմ թխե, այդ հումորիստն է, այն որ նստած են լինում, հյուրերը նստած են լինում, ասում է կնիկ, բուդը տեսան, կարաս տանես, այդ հումորանովն է, գիտեք որ հումորիստն է, այն որ նոր տարվա գիշերը այս տասիկոմերը որոշում է թրաշվի, գնում է բաղնիկ, սենց թրաշով մտնում է ու սկսում է քիչ-քիչ թրաշվել, որ տնեցիկին խնդրցնի, այն որ սկսում է այսքանը պահում է գալիս է խնդրցնում է, հետո գնում է մենակ բեղերն է պահում ու ամենավերջում կանտրոլնի Հիտլերով գալիս է ընտանիքին ներքը, այդ գիտեք որ տղամարդն է, որ հարսանիքների ժամանակ հարսենս բուկետը պտի շպրտի, հետև աղջիկներ են կանգնում, ինքը գնում է մեջները կանգնում է, մի հատ խնդրում է դալիչին, նոր
գալիս է այդ տղամարդն է ինքը վերադառնանք ընտանիքին 12-ից 1 մաման գնում է տոլմի մոտ բայց հետ չի գալի ինչ անում ձենա տալիս տան տղամարդուն ասում է լարի տես էփելա տղամարդը գնում է էլի նեղ կուխնյա այս անգամ արդեն զգուշ որ թևը անգարծելի չկսվի որտեղ ուրիշ սվիտեր չունի գալիս է սենց ու ինչ անում տոլմեն դնում է բերանը ու ասում է հա էփելա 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 Եփել Տոլմեն, հա։ Տոլմեն չի եփել, լեզու տեփավ, բարի Տոլմա։ Եփել Տոլմեն։ Հետո ժամը Հետո գալիս է ժամը 1-ը, ժամը 1-ը ու տան անդամներից մեկը ասում է, «Էլե թեքեք Ռուսաստան»։ Թեքեք, զգացիք բառը, թեքեք։ Իստում այդի գիտեք ով, այդ են մարդն է, որ տունը ծելևիզրը լավ չի ծուստալ, ասմ այմ արդ էտ իրանցից ա, իրանցից ա, ումից ա էտ է, իրանցից ա, դնում են պուծինը, ասմ են լմի վարկյան տենանք ինչ ասում պուծինը, սկսում ա պուծինը իրախոսք, ասմ ա դրագի է ռասիան է, ու զալից մեկը, այսի լիձեր ա, այսի ղեկավար ա, մենակով սաղ երկիրը պահում ա, ինչ ամերիկա, ինչ բան, տո սաղ սրա ձերն է, արա, 100% սաղ բեր, արա, ինչ լավ ա խոսում, արա, այս պուծին, արա, ինչ լավ ա բաներ ա ասում, արա, ժամերով խոսա կլսեմ, օրերով խոսա կլսեմ, ամիսներով խոսա կլսեմ, արա, 5 րոպե ա տևում, լսի, ի՞նչ ես լսում, դրանից հետո գալիս ա արդեն հունվարի 1-ը, գալիս են մյուս օրերը, ու ընդունում ենք մենք հյուրեր, իմիջելոց, նկատել եք, որ հունվարի 1-ի առավոտը միշտ նույն մարդն ա գալի մեր տուն, միշտ նույն մարդն ա գալիս, այն որ մենք կյանքում չենք գնում այդ օրը առավոտ, ով ա գնում հունվարի 1-ին ուրիշի տուն, այդ մարդն ա, իսկ սաղիս տուն այդ մարդն ա գալի, խի ա գալի այդքան շուտ, ու այն որ հետո բերում են նվերները, նվերներն են բերում, նվերները որն ա, բամբաներ կեքը բերում են, այն որ հյուրերը գնում են, սկսում են տունը բաշխել է, բամբաներ կեքը, այն որ այս լավերը պահենք մեզ լիկյորովները հյուր տանենք, այն որ բամբաներ կեքը կան, այն որ սենց բացում ես, այն որ սենց մեծ բամբաներ կա, բացում ես մեջը մի քանի հատ կոնֆետ, այն որ շատ քիչ ա, այն որ սենց շատ հերոին իրաց, այն որ արանքները ժայռեր են սենց, այն որ մի բամբաներ կեն ստեղ մեկը էս, նայես, որ գտնես այդ բամբաներ կին, կամ այն որ մի հատ էլ բամբաներ կի հետ կապված պահ կա, այն որ սենց բացում ես, ասում ես, վալա, ոնց գտնեմ այն մի հատ կոնֆետ, այն որ մենակ շոկոլադ է, այն որ մեջը շոկոլադ է, այդի ոնց գտնեմ, այն մի հատ քառակուսին վերցում ես, կծում ես, եղ, կելեն նաչինկովն ալնում, զզվելի, նկատել եք, որ ամանորին ինչ ա կատարվում հեռուստացույցի հետ, այն որ բոլորս նայում ենք, չէ, հեռուստացույց, ալիքների լոգոները զգացել եք, որ դառնում են ամանորի, այն որ ձունա գալիս, փաթիլա գլխարկը անգնում, համաձայն եմ, սիրուն ա, ամանորի ա, բայց հայկական չի, հայկական ձմեռը տեղ չկա, գիտեք ինչ ա պետք հայկական ձմեռվա համար, հայկական ձմեռվա համար պետք ա այդ լոգոյի սկզբում վրեն ձունը գար, հետո այդ ձունը սառեր, հետո այս ձան, այս լոգոյի կողքից ես մի հատ ամանորի առևտուր արած, ես մի հատ կնիքս հետ կեքով սենց գա, այս լոգոյի կողքով, ո՞տը սղարեն ներքի բենի վրա այդ լոգոյի վրա, հետո գային տղամարդիկ իրար խառնված, օգնեին, տանեին սկորիով ես կնգան, հետո պետք է դուրս գար արևը, այս ձունը հալեր, դառնար շլոփա, ու այս լոգոյի այս մի կոմից մեկը մի հատ դորջարով սենց արագացներ է ցեխը շփել լուրերի վարողի դեմքին, որներ իսկական հայկական ձմեռային լոգո։ Ու ամենավերջում ուզում եմ ես ձեր հետ ամփոփեմ 2018 թվականը։ Եկեք ծափարենք առաջին հերթին 2018 թվականին։ թվականին շատ հետաքրքիր բաներ տեղի ունեցան, միևնույն ժամանակ տարօրինակ լինում են, չէ՞, որ երազ ես տենում ու արտանում ես չես հավատում, որ դա հասկանում ես, որ դա երազ է։ Տեսեք ինչեր եղան 2018 թվականին։ Մեր երկիրը վարչապետական դարձավ նախագահականից, վարչապետը հրաժարական տվեց, Նիկոլ Փաշինյանը ոտքով քայլելով եկավ, հասավ, դարավ Հայաստանի Հանրապետության վարչապետ, եղավ մեծ հեղափոխություն, այդ արանքը եսին ոչ էլ թնջոնը սղցրեց, մի հատ եկավ Հայաստան անհասկանալի ձևով, հետո ինչ եղավ, հետո եղավ ընտրությունները, ընտրվեց Նիկոլ Փաշինյանը արդեն իսկական վարչապետ, կարգին այկոն դարավ Հայկ Մարության,
Էլ ինչ տեղի ունեցավ, թղթադրամները փոխվեցին թղթադրամները, ճիշտ է, ոչ մեկը սա չենք տեսել, բայց լսել ենք, որ փոխվել է, թղթադրամները փոխվել է, այսինքն լիքը տարօրինակ բաներ եղան, ոնց որ երազ լինեն, որ լինում է, չէ՞, որ երազիդ մեջ տենում ես, որ դու Քիմ Քարդաշյանի հետ ես, կամ ասենք Նազենի Հովանեսյանի հետ մոտոյով գնում ես, որ անհավանական բաներ եղան, որ պայտակ քեզ թող, որ իսկականից երազ ես ամեն ինչը, բայց կար մի հատ բան, որը չի փոխվի, ու հենց այդ է, որ մեզ ստիպում է, որ մենք մտածենք այդ իրականությունը, այդ մեր ֆուտբոլի հավաքականն է։ Այդ տղեկը ոնց կային, տենց էլ մնացին ու մեզ ստիպեցին, որ մենք մտածենք, որ իսկականից այս ամեն ինչը երազ չէր, այլ իրականություն, ծափարենք 2018 թվականին և սպասենք ավելի հետաքրքիր և ավելի ուրախ 2019 թվականին։ Շնորհակալություն Women's Club, ձեզ համար հատուկ գրիք։ Լավ տրամադրության չափաբաժին գրիգի կողմից մեր ծափարությունները գրիգին, շնորհակալություն։ Իսկ մեր ամանորյա խնջույքը շարունակվում է, մենք էլ ինչպես հյուրասեր տանտերեր, պետք է անընդհատ ասենք մի հատ սրանից փորձեք, մի հատ սա համտեսարեք։ Հուսով ենք մեր հյուրասիրությունը ձեր սրտով է, որովհետև մենք ուզում ենք ձեզ առաջարկել իրոք դելիկատես ուտեստ։ Ինչպիսին կլիներ վարչապետի ամանորյա ուղերձը, եթե այն նկարեինք մենք։ Ձեր ուշադրությունը մեր էկրանին։ Կայում, ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Սիրելի հայրենակիցներ, ավարտին է մոտենում 5 տարին։ Նախորդ տարին լի էր հաջողություններով և ձեռքբերումներով, նվաճումներով և հաղթանակներով։ Գալիք տարին ևս լի է լինելու հաղթանակներով և ձեռքբերումներով, նվաճումներով և այս անցյալ տարվա տեքստերը ինչի եք ինձ տվել։ Թողեք ես իմ բարերով ու իմ ձևերով կդիմեմ հա իմ ժողովրդին։ Հայաստանի Հանրապետության հպարտ և հաղթանակած քաղաքացիներ, հուսով եմ լավ եք։ Պարոն վարչապետ, ըստ պրոտոկոլի չեք կարող սելֆի ձողիկով ուղերձը հղել։ Տղա ջան, ի՞նչ պրոտոկոլ, ես ի՞նչ օտարած իմ բարերս օգտագործում, պրոտոկոլը ո՞րն է, ախր հայերեն գեղեցիկ բառ կա, արարողակարգ, Հայաստանի Հանրապետության դուխով քաղաքացիներ, հուսով եմ լավ եք։ Նախորդ տարի մեր երկրում տեղի ունեցած թավշա ոչ բռնի հեղափոխությունը տապալեց ռեժիմին, բոլոր նրանք, ովքեր մեծ գումարներ էին այս ընթացքում բռնել, հիմա ամեն ինչ անում են, որ չբռնվեն։ Մենք ցույց տվեցինք, որ մեր երկրում տեղ չունի օլիգարխիան, կոռուպցիան և մենաշնորները։ Իսկ բոլոր նրանք, ովքեր տարիների ընթացքում մեր ժողովրդին թալանել էին, այդ բոլոր գումարները հատարհատ, դրամ առ դրամ, կոպեկ առ կոպեկ, լումա առ լումա վերադարձնելու են մեր պետ… Պարոն Փաշինյան, կներեք, որ ընդհատում եմ ձեզ, բոլորն էլ գիտեն, որ դա անելու եք, ուղղակի սա ամանորյա ուղերձ, ամեն լավ է պայծառ ու տոնական լինի, մեծից փոքր բոլորը ուրախ տրամադրությամբ նայելու են։ Համաձայն եմ, երեխաներին պետք է առանձին անդառնալ։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիների հպարտ երեխաներ, հուսով եմ քնած չեք, դուք իմացեք, որ նոր Հայաստանում ձեզ լրիվ ուրիշ մանկություն է սպասվում։ Նոր Հայաստանում ձեզ այլևս չեն հարցնելու մամային ես շատ սիրում, թե պապային։ Լինելու է արդար քվյարկություն մամայի և պապայի միջև, որի արդյունքում ընտրվելու է հաղթողը։ Նոր Հայաստանում այլևս ոչ մի երեխա խաղի կեսից գնդակը չի վերցնելու և ասի ես գնացի տուն մաման կանչումա։ Կանչումա գնա, բայց գնդակը թող, որովհետև գնդակը մեկինը չէ, գնդակը բոլորինն է։ Եվ քանի որ այս հարցը գտնվում է անմիջականորեն ֆուտբոլի ոլորտում
Ես պարոն Վանեցյանին անձամբ կկարգադրեմ, որպեսի հսկի բակային ֆուտբոլի գնդակը տուն տանելու այս ցավալի իրականությունը։ Սիրելի փոքրիկներ, ձեզ այլևս չեմ վախացնելու բոբո ձյաձյաներով, որովհետև բոլոր բոբո ձյաձյաները նստած են լինելու։ Այլևս ձեզ չեմ վախացնելու մեշոկ պապիներով, որովհետև այդ պապիների մեշոկներով գումարները վաղուց բացահայտվել են եւ կալանքի տակ են։ Սիրելի փոքրիկներ, այսուհետ ձեր սեղանից անպակաս են լինելու չարազը, միրգը եւ կոնֆետները։ Իսկ բոլոր նրանք, ովքեր այս տարիների ընթացքում գողացել են այս ամենը ձեզանից, հատարհատ, դիլիմ առ դիլիմ, բելեչկա առ բելեչկա, ֆստեղ առ ֆստեղ, բոլորը վերադարձնելու են որտե՞ս մեր մանուկները։ Պարոն Փաշինյան, մեր երեխաները հաստատ պայծառ ապագա են ունենալու, կարող ենք հիմա անդառնալ մեր կանանց, բայց մի քիչ ավելի մեղմ փորձենք, էլի։ Դե հա, հասկանում եմ, բայց դուք էլ ինձ հասկացեք, երեխայից գողանալը ո՞րն է ախը։ Իհարկե հասկանում եմ։ Դե այդ ստարավ լրիվ են անեկդոտ են, որ ասում է դևը բռնում է, լավ։ Հայաստանի Հանրապետության հպարտ կանայք եւ աղջիկներ, հուսով եմ պուպուշեք, ես շտապում եմ ձեզ եւս շնորհավորել ամանորի կապակցությամբ եւ ուզում եմ, որ դուք համոզված լինեք, որ Նոր Հայաստանում դուք եւս ձեզ զգալու եք ապահով եւ գնահատված։ Նոր Հայաստանում այլևս չեն լինելու կանանց հասցեին ռեպլիկ թողողներ։ Նոր Հայաստանում չեն լինելու այլևս կանանց հետևից սիգնալ տվող լպրծուններ։ Չեն լինելու այլևս կանանց հետևից ասող թափթփուկներ։ Ես ուզում եմ դուք վստահ լինեք, որ դուք երջանիկ եք լինելու ձեր ընտանիքներում, լինելու եք անհոգ։ Ես ուզում եմ դուք իմանաք, որ ձեր ամուսինները այլևս երբեք չեն մոռանալու ձեր ծննդյան, ամուսնության եւ ծանոթության օրերը։ Իսկ այդ օրերին ձեր ամուսինները գալու են տուն նվերներով եւ ծաղիկներով։ Իսկ բոլոր նրանք, ովքեր այս տարիների ընթացքում ձեր ամուսիններից խլել են ձեզ համար նախատեսված ծաղիկների եւ նվերների գումարները, իմացեք, որ հատարհատ, նվեր առ նվեր, վարդ առ վարդ, թերթիկ առ թերթիկ, դուխի առ դուխի, բիժու առ բիժու, կուլոն առ կուլոն, այն որ սենց թարթիշները կլորացնում են, այն որ սենց ցարքեր կան, անունը չգիտեմ, բայց իմացեք, որ դրանից առ դրանից բոլորը վերադարձնելու են, որովհետև մեր կանայք պետք է ապրեն ապահով։ Խնդրում եմ մի քիչ ավելի մեղմ, առանց նյարդայնանալու, ամեն դեպքում անտորյան վերցե, տարին գիտեք ինչ կա, ես են ղեկավարներից չեմ, են երկրի առաջնորդներից չեմ, որ անպայման սպասում են ամանորին, որ նոր ուղերձ ցղեն իրենց ժողովրդին։ Ես իմ ժողովրդի հետ ամեն օր էլ շփվում եմ, Facebook-ից ջան հասաղ լինի, եւ կարելի ասել իմ համար ամեն օր էլ ամանոր է։ Այնպես որ իմ շատ սիրելի հաղթանակած եւ հպարտ քաղաքացիներ, շնորհավոր ամեն օր եւ սուրբ ծնունդ։ Gandhi Bank, Fahre, Facebook. Love you, Matze. Եվ այսպես պատկերացրեք իրավիճակ, որ Կարջան, խնդիր ունենք այնտեղ։ Այդ արդեն պարզ էր, հասկացա։ Ինչ խնդիր։ Դե ի՞նչ կապ ունի։ Ի՞նչ կապ ունի, ի՞նչ խնդիր է։ Հիմա եկել եմ մի հատ մեծ խնդրանքով, ապա որ մի քանի րոպե դու տշտշցնես։ Գրիգ ջան, ես Կիևյան կոտլետը ինչ մամասարքով բլինչիկ եմ, ի՞նչ եմ որ տշտշցնեմ, ես չեմ կարա, բրա։ Մամասարքով բլինչիկ։ Եվյուզ մայ ասել պապասարքով բլինչիկ սխալ։ Պապասարքով բլինչիկ։ Ահա։ Դե արի իրար հետ տշտշցնենք։ Օկեյ, հարց չկա։ Հանդիսատեսի հետ, քանի որ ամանորա տշտշցնենք Women's Club, մի հատ բարձր դրամատրության, մի հատ տշտշցնենք, հեսա տեսեք ինչերա կատարվելու ստեղ։ Ահա։ Օֆ։ Լավ։ Ում է տշտշցնենք։ Ես առաջարկում եմ ամենա թանգարանից սեղանից մի հատ կողք գնանք, տեսնում եմ մի երիտասարդի, ով ես գիտեմ ով է, իլյուզիոնիստ Նահապետ Արշակյան, եկեք ծափարենք։ Բարձր, որովհետև ֆանտաստիկ մարդու հետ հիմա մենք իրականում գործ ունենք։ Նահապետ ջան,
Այո։ Որ կախարդական փայտիկը քեզ բերեց այդտեղ։ Իմ։ Քո։ Դու ունես կախարդական փայտիկ։ Այո։ Այս AliExpress-ից կարող բոլոտ առնեք իրականում։ Լավ, մենք գիտենք, որ ընդհանրը օպեներ անց Շանթի եթերում ամանորի գիշերը դու ես ոնց որ իլյուզիոնություն անելու, ճիշտ եմ արդեն։ Մեր հաղորդումից անմիջապես հետո, հա, ոմանց կավից հենց հաջորդիվ լինելու է քո երազանքը, այո, ամանորյա շոուն Շանթի, որտեղ դու կատարելու ես մարդկանց երազանքները։ Այդպես ճիշտ է։ Բա ուր է իր ընտրություններին։ Ես ո՞ւմ հենց ինքն էր։ Հա, չէ, դու այն, հա, հասկացա։ Ինքը հին ընտրություններն էին։ Հասկացա։ Այն որ մահացածները գալի քվյարկում գնում էին։ Ապետը վերում էր կախարդական փայտիկով։ Ես գիտեի, այդ ոչ ոք չգիտեր, փաստորեն բոլորը գիտեն, հա, դրա մասին։ Նապետ ջան, քեզ խնդրեմ կբարձրանաս բեմ։ Այո, իհարկե։ Ծափարենք նապետին։ Նապետ Արշակյան AliExpress-ից գնաց փայտիկով, կախարդական փայտիկով։ Երազանքներս կատարում։ Այո, ամանորին։ Իրականում այդքան էլ ես չեմ կատարում, ամանորին հա ես եմ կատարում, բայց հիմնականում սա է անում ամեն ինչ։ Հասկացա։ Ուզում ես փորձես։ Չէ, հիմա չէ, որտեղ։ Չէ, նախ եւ առաջ ես կխնդրեի, որ դու մեզ ինչ որ ձևով զարմացնեիր, հետո նոր անցնենք երազանքներին, որ մարդիկ տեսնեն, որ դու իրոք կարողանում ես ինչ որ ձև զարմացնել։ Լավ, իսկ որ դու իրոք հմուտ դրանից։ Իլյուզիոնիստ։ Լավ։ Իլյուզիոնիստ, հա։ Եթե դժվարա կարա կուղակի ասեք աճպարար։ Դժվարա աճպարար։ Լավ։ Ես պետք է օգնեմ կուղակի։ Ինչա պետք։ Բռնի սա, ու բռնի միկրոֆոնը, որ ես կարողանամ երկու ձեռքով հանգիստ։ Բռնի նենց տենց։ Ոչինչ, ոչինչ։ Այսի օգնել չէ, այսի պրոստա աշխատացնել է, այսի ուրիշ բան է։ Լավ է, սարմարվե։ Այո, հիմա ոնց որ ցանկացած աշխարհական հնարքի համար պետք է ինչ որ մի օբյեկտ, այդ կարա լինի մարդ, կարա լինի օրինակ սա, սա սիրուն, ինչ որ, չգիտեմ սրանը ինչա, սա կամ օրինակ մատանի, մատանի ունես։ Մատանի։ Այո, ունեմ։ Նայ ոնց է բռնել ձեռքը։ Վախեն ու։ Իսկ կարող է այդ մատանին պատաբար ոսկուցա։ Հա։ Ավելավ դուր։ Անումա դնումա գրպանը չարենցա։ Ինչո՞ւ։ Ահա։ Ահա։ Այս մատանին դու լավ ճանաչում ես, գիտես իրան հաստատ։ Արի մի հատ էլ այսան ցույց տանք, թող բոլորը տեսնեն։ Ահա։ Հերոստատիտողը հաստատ կտեսնի։ Ահա։ Որ խնդրեմ, կգաք այս կողմ։ Եկավ։ Գալիս ես, որ ինքը թռնի արագ։ Այո, հուսա սաղ դու կանեք։ Նայեք ինչ են կամ, առաջին արքի համար պետք է ուղակի վերցնենք այս այս մատանին, իր վրա պետք է փչես։ Ես։ Ահա։ Դե քո մատանինը։ Եվ ուրա մատանես։ Դե ոնց որ ասել էի, ամեն հնարք մի քանի մասից է բաղկացած, ուղղակի այս ֆոկուսը, որ ես անում եմ։ Սա առաջին մասն է, երկրորդը թռնելն է։ Չէ, իրականում իր երկրորդ մասը չեմ սովորել, բայց խոսք եմ տալիս սովորել։ Ուղղակի մատանից մտածած։ Բա։ Լավ։ Բա։ Այդա նկարահանումից հետո իրականում ես էլ դատարկա ձեռն չեմ եկել, անել որ ամանորը կբռնեսա որ խնդրի։ Հա, ես բռնեսուից։ Ես ունեմ շատ ինչ որ հետաքրքիր սենս նվեր, կարելիա սանով գուլպա գործել։ Դու ինչ գիտես, որ ես կարմիր թելով գուլպա եմ գործում, շատ սիրում եմ ես զբաղվում։ Ուրեմն չգուշակեցի, լավ։ Մերսի, մերսի։ Ինչ անեմ սա։ Քանդեք առաջինը։ Հա, բռնեք ու քանդեք։ Հիմա պետքա փորձենք այս ինչ որ մի բան ստանանք, դու պետքա պարապես։ Ես միչև կանդեմ ֆիզիկ, փայտիկը ոնց եմ պարապում։ Փայտիկ։ Չէ, այտենց մի արա, ուղղակի, նայ, օրինակ, դա չէ, աբրակադաբրա։ Իրականում հենց այնպես բարձի, հին Եգիպտոսից է եկել, նշանակում է ինչ ասվել է, պետք է իրականանա։ Հիմա դու կարաս հորինես քո բառը ու իրան ինչ որ իմաստ ասաս։ Այսինքն աբրակադաբրան կախարդական խոսք։ Կախարդական։ Կախարդական խոսք էս որոշում, ինչ որ կարաս գիտես ոնց փորձես, անկապ տարեր կպցնես իրար, բայց իմաստ աս։ Ահա դու ունես։ Անկապ տարեր կպցնեմ իրար, բայց ես քանդեմ, հա։ Դու քանդի, արագ, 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 դու քանդի, դու արագ։ Իսկ կարամ կախարդական խոսք ասեմ, որ այս տարի աշխատել է արդեն։ Ասեմ իմ քայլը։ Չէ, դա արդեն արել եմ, այդ հերինական իրավունք ես խախտում, դու ի՞նչի ֆոկուս։ Ինչ ասեմ, հիմա ի՞նչ անեմ։ Մի օպե։ Մի վարկեմ, մի վարկեմ։ Ես ի՞նչ ա։ Ես ոնց որ իմ քայլը աշխատում տեսա խցիկները թող ֆիքսեն, գծիկի մեջից միջից դուրս եկավ, դուրս եկավ։ Այո, շատ ճկուն էր։ Ճկուն էր։ Այո։
Միա բարսասով վերև, ցույց տոր, խնդրում եմ բոլորին։ Դուպ, որի մեջից դուրս եկավ իմ մատանին, բրավո։ Չեմ հավատում։ Մի ռոպե, բայց իմի պրովը բարձր էր ավում։ Չէ, հենց էլ աշխատում են հնարք։ Չէ, մեր ծափարությունները քեզ, ես հավասա իմ մատանինը, ես դեմքով ճանաչում եմ, ես ինչ անեմ։ Այս գործ եմ, որ ասում եմ գործ եմ։ Հիմա, քանի որ դու արդեն տիրապետում ես այս բարարության, արի հիմա փորձենք մի հատ ավելի ինչ-որ… Ուզում ես դու նստի ես անեմ։ Արի ես մի հատ համոզեմ ու գնամ, պրոստը ինչ-որ մի հատ ցանկացած մի հատ հնարք փորձի, ասա տեսնենք ինչ կստացվի ու ես գնամ։ Գնամ նստեմ ընդեղ ես նայեմ ձեզ։ Բար ասեմ։ Հա, բայց զգույշ, զգույշ, իմացի ինչ ես ասում։ Ձեզ դժվար պահի կյանքում չէր եղել ֆոկուսնիկի մոտի մոտ։ Համլասակը լավ հրհավ հացակա։ Ես ոչ նոր եմ էլի, ես մի քիչ սխալ բաներ էի արել։ Քիչ։ Կպարապեմ, կպարապեմ, նապետ ճան։ Ես ընդեղից։ Բայց է տուր ինձ, ես կոպիտ բաներ սիրում ու տուր ինձ։ Լավ, ան, իրիկունները մեկ-մեկ կանը, սանան, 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 այ մարդան։ Լավ, չէ, լավ, լավ, իրոք, մենք քո երազանքը չկարողացանք իրականաս, բայց նենց երազանքներ բեմից է, լավ։ Հիմա մեր հաղորդումից անմիջապես հետո մեկնարկելու է Շանթի նախագիծը, որտեղ դու իրականացնելու ես մարդկանց երազանքները, այդ արդեն գիտենք։ Բայց որպես ծանոթ կարող ես մեր երազանքները մի ոտ առաջ գցես։ Հա, զուտ։ Ասեմ իմ երազանքը։ Որպես ծանոթ, թե հայրս ամենից ծանոթով է։ Նապա ջան, կարող ես հենց անել, որ ես միանգամից իմ տան հիփոթեքը փակեմ։ Օ՜։ Հա, դրա եղած ինչա։ Դրա եղածա, ահագին։ Բռնի։ Դու Կարճան, եթե քո հիպոթեքինա կբռնեմ, Կարճան։ Եթե քո հիպոթեքը փակվում է, ջան դամ կբռնեմ։ Ինչ ենք անում։ Այդի թուղթ, այդի փող։ Այդ կտանես, կլինի։ Տանես, կներես։ Ուր տանես։ Այս որ տանես բանկ։ Ինչ ասեմ, որ տանեմ։ Տարտոր կլինի։ Փայտիկը կոմա չի։ Չէ, Լիլից հետո չտվի հետ։ Բանկում sense չէ դնի հետ տա։ Եկալ։ Տենց կանեմ, բայց։ Վերցու։ Ինչ անեմ։ Ինչ անեմ, ասա նա։ Տանում ես ասում ես ես գիժեմ, ներում են էլ չէ։ Ոհի մոտ։ Ես պահեմ մոտս, լավ։ Սովորացնում եմ, նայ, վերցնում ես, ցույց ես տալի։ Ես տանեմ։ Մաքուր թուղթա։ Մաքուր թուղթա, չէ՞։ Ահա։ Այսինքն ծալում ենք իրան, մի հատ բացվում ենք, իր վրա վանցկացնում ենք ու ինքը դառնում է քո փողերը։ Իե։ Ինչ ասում։ Այսքան հերիք, այսքան հերիք կնի երևի։ Նապա ջան, ես պատվարում եմ։ Այսին բռնելու համար, ոչ ասես, աշխատացին փողը չտվեց։ Մերսի, մերսի։ Չլսեցիր, ասում ես պատվալում չեմ ապրում, 15000 ռուբլի, 20000 ռուբլի։ Ասում ես պատվալում չեմ ապրում։ Ռուբլի։ Մերսի շատ, իմ վարկը դրամովա։ Շնորհակալություն, Նապա Տարշակյան։ Անմիջապես մեր հաղորդումից հետո Շանթի եթերում քո երազանքը նախագծի շրջանակներում։ Բայց ես բաներ չի անելու, լուրջ երազանքներ են տեղ իրականացնելու մարդկանց, չէ՞, Նապետ ջան։ Մենք բոլորս անհամբեր սպասում ենք ու մի օր է մեզ էլի բախտը ոնց որ։ Այսինչ անեմ։ Բռնեմ։ Դե Բեմում տշտշցնում էին Չարենցը եւ Գրիգը ձեր բարձր ծափարությունների ներքո եւ իհարկե Նահապետ Արշակյանը, շնորհակալություն։ Լավ, չեմ անում։ Մենք մոտիկենք չեմ անում։ Հասկացա։ Գնաց։ Շարժվում ենք առաջ հրաշալի ու պոզիտիվ դրամատրությամբ, խնդրեմ Լուիզա։ Մեր ամանորյա խնջույքը շարունակվում է եւ ի՞նչ խնջույք առանց նրբահամ դեսերտի։ Եթերում է տոնական քնձխ TV-ն եւ անկրկնելի Էսմերալդա Պապիկյանը։ Ձեր ծափարությունների ներքո գնացին։ Ողջույն մեր միակ հերոստատիտող։
Եթե դու փոխում ես ամանորյա ալիքները ու մտածում ես, որ բոլոր ալիքներով նույն բանն է, ուրեմն դու ճիշտ ալիքի ես միացել։ Մեզ մոտ նույն բանը չի։ Սենց անասունություն, դու ոչ մի տե, հաստատ չես կարաբենաց։ Քնձխ TV-ի եթերում իր աշխատանքն է սկսում ամանորյա, ամանորյա երաժշտական աղբարքի մեգա շոուն։ Եվ այսօր, ինչպես միշտ, մեզ մոտ արդեն 2 տարի է ինչ իր ծուռ ոտն է պնդացրել և չի պատրաստվում գնալ բանաստեղծ և երգահան Մեսրոպ Վարդանյանի ապօրինի դուստրը կամ որդին, Մարկ Փոքրատարով, Էսմերալդա Պապիկյան։ Կոտ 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 Ասեն եմ արդեն, ասեն եմ արդեն։ Բարյա խորժակ։ Ստորան ուզեմ, նորդային ես ուստեմ ինձ է։ Հիմա երկում ես դու ես մրալդա։ Ես պատնդում։ Եվ այսպես, ամանորյա քնձխ TV-ի եթերում Էսմերալդա Պապիկյանի հրաշալի ամանորյա կատարումներն են, ձեր խոնար թույլտվությամբ։ Ամանորյա երգ Գարեջուրը չարաշահած տղամարդու մասին։ Գնացինք։ Ձյաձը դունա իր անվերջ խմում է, ձյաձը դունա իր անվերջ լակում է, ու այս ու հետ հազիվ է պահելու, ձյաձը ծառի տակ շարագունում է, ձյաձը ծառի տակ շարագունում է, ձյունը ճերմակ դեղին է ներկվելու։ Քնձխ TV-ի մեզ դիտելուց հետո չմորանաք ջուրը քաշել։ Ձմեր Պապիկ չկա, այս արտահայտությունը Էսմերալդան առաջին անգամ լսեց հենց Ձմեր Պապիկից։ 19 տարեկանում Էսմերալդան սովորում է համբուրվել լոլիկի վրա, բայց հետո ամուսնանում է Խիարի հետ։ 20 տարեկանում Էսմերալդան որոշում է փոխել իր սեռը և իգականից դառնում է տրական։ Տեսեք, տեսեք, ուրեմն շատ-շատ էի ուզում ներգործական, շատ էի ուզում, ուղղակի թույլ չտվեցին, ինձ են կարմիր գծերի տեսչությունը, ձարկելեցին, չգիտեմ ինչին։ Կպատմեմ ես ձեզ մի դեպքին կյանքից, մի տղա էր հավանել կողքի շենքից, ինձ իր տուն հրավիրեց, նա կրավատին պարկեցրեց, նա ու ասաց, դե բռնվիր, 5 մինուտ, 5 մինուտ, չհասրի դաշը պաչվել, 5 մինուտ, 5 մինուտ, սրա համար չարժեր համվել։ Լսի, տեր վռազներ, դու տենցը չես, չէ։ Չէ, Քնձխ TV-ի մեզ նայում են մատերի արանքից։ Էսմերալդա Պապիկյանի սիրած գիրքը կարմիր գլխարկն էր, քանի որ այն բարակ էր և գլխին խփելուց չէր ցավացնում։ 5 տարեկանում Էսմերալդա Պապիկյանը ամանորի առավոտ արցացավ, ձեռքը տարավ բարձի տակ և գտավ բարձի սառը կողմը։ Քչերը գիտեն, որ Էսմերալդան ունի ինտիմ տատու, նրա մեջքին գրված է կուրծք։ Ուրեմն մեկ անգամ 5 նոր տարվա օրը ամուսինս ասաց, «Էսմո, գնա, տես տանը ինչ կա ուտելու»։ Ես այսպես խրողտ քայլելով գնացի խոհանոց, սառնարանի դուռը բացամ ու պատասխանամ. 5 նոր տարի հերմի ծառհատ է բան կա ուտելու, բդի ձերկու տալաշ սուջուխի ձերի մասերը դու բերձվեր, ճարթենք վրեն, ձվածեղ սարքենք զղկտվեն, տալիք պակենք ամբողջ տարի։ Քնձխ TV-ի միակը ողջ անտեր Կովկասում։
Esmeralda ընտանիքը 2 տարի առաջ Ամանորին չարաշահեց լոբով պաշտետը ու Ամանորի երեկոյան նրանց տանը եղավ տրավառություն։ Ամանորի գիշերը Esmeralda-ին կարող եք կանչել ի դեպ ձեր հյուրանոց։ Մեկ երկի արժեքը 20,000 դրամ առանց մինուս։ Վերջացրեցիք։ Վերջացրեցիք։ Սկսեք։ Արախ, արախ, ես խմեցի ալկաշ մարդուս հետ, չգիտեմ ոնց ես կորցրեցի մի բանի ես անհետ, ուղղացելով ես գնացի դեպի պետքարան, բայց մարդս դուրը փակել էր, դռան դեմնեմ ես կես ժամ, բայց մարդս դուրը փակել էր, դռան դեմնեմ ես կես ժամ, արագացու շուտով, ոչ կեսեր չի դիմանա, արագացու շուտով, մի բան պայթելու է հիմա, արագացու շուտով, չեմ խսպում ինձ այդ ավար, արագացու շուտով, դու սարի եզի տղա, արագացու շուտով, լավ, լավ, արդեն, արդեն կարաս դուրս չգաս, կես, նորից գնում եմ խմելու, Քնձղ TV աստված մեր դեմը բերելա։ Էսմերալդա Պապիկյանը հորոսկոպով կարիճ է, իսկ տելեսկոպով չեչոտ։ Էսմերալդայի բակի երեխաները մինչև 18 տարեկանը Էսմերալդային ձեր էին առնում, իսկ 18 տարեկանից հետո ձեր էին գցում։ Ուրեմն մի հարուստ հարևան ունեմ դիմացիս։ Համար անընդհատ գոնկի մեջ է ինձ այդ նոր տարվա հետ կապված, էլի այդ սեղան գցելու հետ կապված, անընդհատ մրցակցում է, ասում եմ, ինչ ունես դու իմ հետ մրցակցելու, էլի ես ինչ եմ դնում սեղանին, բայց նա շարունակում է, ճակատը պնդասնելու, այդ ամենը ես տեսամ, ոգևորվամ ու այս երգը հետ կլտամ։ Քնձղ TV մենք ավելի մտահոգ ենք։ Էսմերալդան իր տան տոնածառի տակի բամբակը հավաքում է տարվա ընթացքում իր իսկ պորտի մեջից։ Ուրեմն տեսեք, տեսեք, ուրեմն մի անգամ նոր տարին որոշեցինք աներձակի տանը նշենք։ Աներձակի։ Այո։ Աներձակը, աներս ձակն է, ինչ եք ծիծաղում, այդպես է, ուրեմն որոշեցինք նշենք, մի քանի րոպեով դուրս եկանք, եկանք անակնկալի հանգեցինք, այդ ամենը ես տեսամ, կատխամ ու այս երգը ճպցրամ.
Անցան օրեր երկար ու ձիգ ու ես եկա մեր տուն Տեսնես թե պս ով է տարել, ով է գողացել Կոմպս չկա, թիվի չկա, եկել են սաղ սրբել Բայց որ փողերը սել են տարել, նոր եմ հասկացել Ամենալավդ Ինչպես հասկացաք, մեր հաղորդումը հերթական անգամ ավարտվում է լավով։ Մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս այս տարի, իսկ մեր հաղորդումից անմիջապես հետո կարող եք դիտել Հայաստանի Հանրապետության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի ամանորյա ուղերձը։ Շնորհավոր 1995 թվական այցի տարի։ Շնորհակալություն, ատուկ ձեզ համար, Women's Club, Զարա։ Գնացին չէ հաստատ։ Սիրելի հանդիսատես, օգտվելով առիթից, որ տղաները այստեղ չեն, ձեզ ենք ներկայացնում աննախադեպ, ֆանտաստիկ, թարմ երաժշտական համար, որի ընթացքում կլինեն ժանգլորներ, կրկեսային համար եւ իհարկե հրավառություն դրսում։ Եվ այսպես երգի պրեմիերա։ Bravo, bravo. Bravo. Իրոք որ երկի պրեմիերա է մեր ակումբում։ Bravo, երեխեք ջան։ Բա Անդրեյ Գուբինը ուրա։ Այսինքն։ Բա այսինչ 90-ականների նոր տարի ագանյոկ այս ինչ երկեր, Անայ ջան։ Եկեք մի հատ շնորհավորենք շուտ։ Գնանք մի կտոր հաց ուտենք։ Թե չէ սա երկու ժամից արդեն կլի որ մի տարի հաշեր կերենք։ Yeah. Yeah. Thank you, Mart. Thank. Thank. Սիրելի հանդիսատես, 2019 թվականին մենք ձեզ մաղթում ենք երջանկություն եւ առողջ ծիծաղ։ Այո, սիրով, խաղությամբ ու ջերմությամբ լցված տարի։ Եվ ամենամեծ անակնկալը Women's Club-ից, Women's Club-ը ընդհանրապես այս տարի արցակուրտ չի գնում, հա, այսպես մենք մնում ենք եթերում։ Այնպես որ կհանդիպենք 2019 թվականի հունվարի 5-ին։ Շնորհավոր ամառ։